Ոգեկոչման գիշեր գեղարվեստական ծրագրին իրենց մասնակցությունն են բերել Երևանի Պետական Կամերային Երգչախմբի մենակատարները։ Երևանի Պետական Կամերային Երգչախմբի գեղարվեստական ղեկավար Հարություն Թոփիկյան, Կոմիտաս, Օրոր, Սուրբ Գրիգոր Նարեկացի, Հավիկ, Ձայն տուր, ով Tsovak։ Thank you.
Ձայն տուրով ծովակ, ինչու լարում ես, ողբակից լինել չկամիս դշպաղդի. Շարժեցեք ձեպյուր ալիքը վետ-վետ, խառնեք արտասուքս այս ջրերի հետ. Տեսնել մասիսի գլխին մի դրոշակ, և ամեն կողմից բանդում